Բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք, ես լավ եմ, հուսով եմ դուք էլ եք լավ, վաղուց է տեսավորում եք չեմ նկարել, չեմ ունեցել ժամանակ, ամենը այդքան, երբ որ երկար ժամանակ չես նկարում, մոռանում ես, հետ ես վարժում եք չնկարելուն, բայց այսօր կուղեն կեքքաստը, այսօր տանն եմ երկու շաբթի եմ, ճիշտ է տանը չեն հանգստանում, բնականաբար տնային գործեր ես կոմենկում, բայց ամենայն դեպս կնկարեմ և տեսահոլովակ տեղադրեմ, երևի այսօր մինչև երեկո տեղադրեմ հույս ունենանք, քանի որ բացի տնային գործերից նաև երկու հատ բաղադրատոմս եմ ուզում նկարել, տեսնենք ոնց կլինի. Իսկ հիմա կիսվեմ գնումներովս, Վալբերիսից պապիրներ էի արել, այսօր գնացին վերցրեցին առավոտյան դուրս եկան քայլել ես Մարինան, հիմա ճուշտամ ինչ եմ վերցրել, որից հետո ասենք գործերին որպեսզի հասցնենք. Պատվերներս այդպիսին էին, երկու հատ պայուսակ, ճիշտ է որոշել էի մի հատը վերցնեի, հետո փոշմանեցի, Մարինան ուզեց այս կարմիր պայուսակը, ճիշտ է մենք պայուսակները ամբողջը իմ ու Մարինայի կարող ենք խառնել, բայց ամենայն դեպս ես որոշել էի մի հատը վերցնեմ, հետո Մարինան եկավ, ինչ եմ կարմիր պատվիրել, պատվիրել եմ կարմիր այդպիսի թեթև, իրոք է բացեմ, այսպիսի, ճիշտ է, նկարով ես տեսել էի, որ ինքը կարմիրը, բայց դա ընդհանրապես ինքը այդպես մուկ կարմիր, բարդովի գույնի է, դրա համար, ես սրանց հետ պատվիրել էի ես կարմիր պայուսակը, մտածել էի, որ իրենք կգան կարմիր, բայց քանի որ բարդովի է եկել, նաև պատվիրել էի այսպիսի պայուսակ, ուղղակի տեսնելու համար, որն է ավելի լավը, բայց քանի որ այս երկուսը իրար գույնի էին, ավելի իրար հետ սազող էին, դրա համար այս պայուսակը վերցրեցի այս տապճկաների հետ, այսպիսի թեթև տապակ շատ հարմար ու շատ փափուկ է, ովքեր գիտեն այս ֆիրման, հաստատ գիտեն, որ շատ փափուկ ու հարմար կոշիկներ են այս ֆիրմային, հիմնականում այսպիսի տապճկաներ, սա այսպես տապճկա, պատվիրել եմ ջինսից յուպկայի հետ հագնելու համար, ջինսից շորերի հետ հագնելու համար, կարմիր տապճկաներ և պայուսակի հետ, բայց դե քանի որ եկավ այս պայուսակն ավելի շատ համապատասխանում իրենց գույնին, ես սիրում եմ պայուսակները, երբ որ տագնուկոշիկը գույներով համադրվում է, այդպես շատ եղեցկայում կարծիքով, ես այդպես եմ սիրում համինայրպես, փորձում եմ համադրել, դրա համար այս պայուսակն էլ թողեցի, որպեսզի տապճկաների հետ հագնեմ, և այս պայուսակն էլ վերցրեցի, կարմիր պայուսակ, այսպիսի վառ կարմիր պայուսակ չունեմ, ինչքան հիշում եմ, թող լինի, Մարինան հավանեց, եթե ինձ պետք չունի, Մարինան հաստատ պետք կլինի, այսպիսի փոքրիկ եղեցիկ պայուսակ է, ու այդպես, սա իմ պատվերները, հիմա տեղավորենք, ճիշտ է խոսք եմ տվել, որ մի օր պայուսակներս ցույց կտամ, շատ գեղեցիկ պայուսակներ ունեմ տարբեր գույներ ու տարբեր տեսակների, բայց դա մի օր, երբ որ դարակը պայուսակներից դասավորեմ, միգուցե միասին դասավորենք և այն պայուսակները, որոնք չեմ օգտագործում, միգուցե և հանեմ, չգիտեմ, և երևի այդ օրեր կկիսվեմ պայուսակներովս, տեսնենք, երբ որ հարմար լինի, իսկ հիմա ձեզ բարի օրեմ մաղթում, լավ օրեմ մաղթում, եղեք առողջ, եղեք սիրված, ամենակարևորը եղեք միշտ ուրախ, որպեսզի կյանքը ավելի հետաքրքիր ու երջանիկ անցնի, ես գնամ իմ գործերով, տնային գործերս անեմ, վերջացնեմ, որպեսզի բաղադրատոմսեր նկարեմ, մի խոսքով տեսնեմ ինչ եմ անելու, անպայման ձեր հետ կտիսվեմ, այնտեղ Մարինան պատրաստվում է գնա դուրս քայլելու, ես իմ գործերին, և վերջ, տեսնենք ինչ ենք անելու, հիմա ինչ եմ պատրաստում, ծաղկակաղամբ եմ պատրաստում խմորի մեջ, պատրաստելու եմ ջեռոցում, կարող եք ուղղակի տապակել բուսաբյուրի վրա,
Բայց ես սիրում եմ ջերոջին տարբերակը։ Այսինքն այն ինչ եմ անում։ Ծաղկակաղամներն այսպիսի կտորների են բաժանել, լվացել եմ արդեն, թողել եմ ջրի մեջ մի լավ տեղը տեղին։ Հիմա թաթախում եմ խմորի մեջ։ Խմորը սովորական ձու, ջուր, համեմունքներ եւ աղ։ Եվ նաեւ ցանկանում եմ այս բաքսիմատի փոշու մեջ թաթախել։ Եվ այդպես շարում եմ յուղաթղթի վրա։ Եթե բուսայուղի մեջ տապակելու լինեք, անպայման մի 4-5 րոպե եռացրեք, թեր խաշարեք ծաղկակաղամբը նոր, սկսեք տապակել, որպեսզի հումք չմնա։ Քանի որ ես ջեռոցում եմ անում, ինձ հարկավոր չի, առանց այդ էլ ջեռոցը լավ կդեպի։ Ծաղկակաղամբը ուղարկեցի ջեռոց, հիմա պատրաստում եմ կարտոֆիլով ժարիտ, այսպես ասած, շատ համեղասպասվում թարմ կարտոֆիլով, այնտեղ արդեն երկրորդ բաղադրատոմս եմ նկարում, առաջինը արդեն համայրապատրաստ է, երկրորդն եմ նկարում, այսպես շատ համեղ տորտ եմ պատրաստելու, անպայման կլինի բաղադրատոմս ալիքում, այստեղ արդեն կարտոֆիլն եմ պատրաստում, այնտեղ շերտերը կիսել եմ, որպեսզի սառի կրեմա պատեմ, մինչ այդ պատրաստում եմ որպիսի հաց ուտենք և տեսնենք հետո ինչ ենք անելու։ Մինչ բուսայուղս կտականամ, որպեսի տապակեմ կարտոֆիլը, այդ ընթացքում պատրաստում եմ տվորը, հորած պանիրի տարբերակն է, ուղղակի հիմիկվա ուտելու համար եմ պատրաստում, մի փոքր ուշ կպատրաստեմ հորած պանիրի համար, այսպես պատրաստում եմ, դնում եմ սառնարանը, շատ համեղ ստացվում, հարկավոր է մեզ կաթնաշոր, բարձր յուղայնությամբ եմ վերցնում, հարկավոր է մեզ թել պանիր, և թարխուն եմ ավելացնում, ավելի համեղաստացում, քանի որ հիմա թարխունի վաճառքում, թարխուն եմ ավելացնում, և նաև թարխուն գնում եմ, կտրատում եմ, դնում եմ սառցախցիկը, որպեսզի, եթե ձմեռը հարկավոր լինի պատրաստել այսպիսի կաթնաշոր, հանում եմ, օգտագործում եմ, հիմա այսպես կավելացնեմ, քանի որ հիմա թարմը կա, կավելացնեմ ամբողջի վրա, կկտրտեմ նաև թել պանիրը, սովորական այսպիսի թել պանիր սպիտակ, առանց ծխեցրած, նույնպես կտրատում եմ, մեզ հարկավոր է աղ և վերջ, մեր համեղությունը պատրաստ է, եթե պատրաստեք, հավատացնում եմ էլ պանիր չեք օգտագործի, քանի որ սա պանիրը լրիվ փոխարինում է, մեր մոտ այդպես չգիտեմ, երբ որ կայս տվորոգը, պանիր ոչ մեկ չի ուտում։ Սա էլ հիմա կպատրաստեմ և կվայելենք ժարիթած տապակած կարտոֆիլի հետ։
Քանի որ պղպեղներ ունեմ, որոշեցի այսպես արագ աղցան պատրաստել երեկոյան ուտելու համար, նաև որոշեցի կիսվեմ, քանի որ շատ հեշտ ու շատ համեղ է ստացվում, հարկավոր են մեզ գունավոր պղպեղներ, սող, ձիթապտուղ, նաև կանաչիներ, հարկավոր է նաև սխտորի մոտ չկա, սխտորը առանց սխտորի կպատրաստեմ, ինչ եմ անում, մեզ հարկավոր է տաք ջեռոց, հիմա պղպեղները շարում եմ ամանի մեջ և ուղարկեմ ջեռոց, որպեսի տապակվեն։ Իսկ այդ ընթացքում կզբաղվեմ մնացած գործերով։ Եվ ուղարկում եմ ջեռոց մինչև որ տապակվի։ Արդեն տապակվել է, թողնեմ հիմա կսարի, պետք է մեզ հանել այս կեղևը տապակված սևացած, մեզ մնա հարկավոր է հյութալի մասը։ Միշտ սարում է պղպեղներս և կպատրաստեմ կեքս, քանի որ սառնարանում ունեմ կատ, որի ժամկետ արդեն լրանալով է, չենք թողի փճանա և կպատրաստեմ կեքս։ Շատ հեշտ է պատրաստ, կարելի ասել տան ինչ կա, այդ էլ օգտագործում ենք։ Մի հատ ձու եմ ավելացնում, հարկավոր է շաքարավազ, կաթ, սոդա, կարակ և ալյուր և վերջ։ Հիմա կհարեմ ձուն, կավելացնեմ շաքարավազը և հալած կարակը, եթե կարակ չունեք տանը, կարող եք բուսայուղ ավելացնել, նույնպես շատ լավ է ստացվում, փորձված է, վանիլին, կաթ, սոդա և ալյուր և այսքանը և մեր համեղ կեքսը պատրաստ կլինի հաշված րոպեների ընթացքում։ Հերթով բոլոր բաղադրիչներն ավելացնում եմ, քանի որ հիմա ջեռոցը տաք է, նորին պղպեղները հանել, դրա համար արագ-արագ պատրաստում եմ, որպեսզի կեքսը նույնպես դնեմ ջեռոցը, պատրաստելու եմ կեքսի հենց կեքսնիցայի մեջ, բայց կարող եք ցանկացած ֆորմայով պատրաստել, կարող եք փոքրիկ-փոքրիկ պատրաստել, այդքան էլ կարևոր չի ձևն ու ֆորման, այսպես ուղակի հարմար է միանգամից կլցնեմ և կպատրաստեմ։
տանն ունեմ այդպիսի կոնֆետներ, ժելեշկաներ, ոչ մեկ չի ուտում, բնականաբար ափսոսը որպեսի գցենք։ Հիմա կօգտագործենք մեր կեքսի վրա, այսպես կշարեմ հիմա կեքսի ամանի տակը, խմորը կլցնեմ վրան։ Եվ եփելուց հետո շատ գեղեցիկ կլինի եւ կոնֆետները բնականաբար չեն մնա եւ չեն փճանա։ Իսկ այդպես կեքսի հետ ինքը կձուլվի, կհալվի եւ այլ հավելի համեղ կստացվի կեքսը։ Կեքսը ուղարկում եմ ջեռոց, իսկ այդ ընթացքում արդեն տոլմայի փաթաթել, տոլմաս արդեն պատրաստ է, խառը տոլմայի պատրաստել բանջարեղենային, խաղողի թփով, մի խոսքով շատ այսպես համեղ տոլմայի ամառային։ Կեքսս պատրաստ է, իսկ ես հիմա զբաղվում եմ աղցանովս, հիմա աղցաններ կպատրաստեմ և հույս ունեմ այսօր վերջ։ Ինչ եմ անում, հիմա մաքրած արդեն մաքրել եմ պղպեղները, մեզ հարկավոր է բացել, սիրմատուփը հանել և երկար-երկար կտրտել պղպեղները և վերջ, ոչ մի բան էլ հարկավոր չի անել, այսպես երկարությամբ կտրտում եմ ուղղակի։ Անպայման փորձեք, գրեք մեկնաբանություններում, արդյոք հավանեցիք թե ոչ, չնայած համոզված եմ, որ կհավանեք, շատ համեղ աղցան է ստացվում և կարելի է տակ տեսքով մատուցել և սառը։ Ես սիրում եմ սառը, դեր տարբերակը։ Մի անգամից տեղավորում եմ մատուցվող ամանի մեջ, հենց այստեղ էլ կխառնեմ և այդպես էլ կմատուցեմ։ Մեզ մնում է ավելացնել սոխը, կանաչին և ձիթապտուղը և մեր համեղ աղցանը պատրաստ է։ Սոխն էլ կտրտում եմ այդպես բարակ-բարակ, որպես այդքան էլ շատ ատամի տակ չընկնի, բայց միևնույն է իր համը տա։ Աղցանս էլ պատրաստ, տեսեք ինչպիսի գեղեցիկ տեսք ունի, իսկ համը բնականաբար յուրահատուկ է, մի փոքր բուսայուղ եմ ավելացնել, բայց կարող եք չավելացնել։ Սա էլ կեքսը արդեն սառել է, հիմա տեղափոխվում մատուցվող ամանի վրա, կտրեմ տեսեք ինչքան գեղեցիկ է ստացվել ներսում փափուկ, կոնֆետները ինչպես ասել էի հալվել է և միաձուլվել խմորին և ավելի համեղ կլինի։ Կարող եք վրայից շաքարի փոշի անել, հիմա ես շաքարի փոշի անեմ, կարող եք
գլազուր լցնել, կարող եք շոկոլադա պատել, բայց ես հիմա այսպես ավելի հեշտ տարբերակ կընտրեմ եւ շաքարի փոշի կցանեմ վրան։ Հիմա կտրեմ ցույց տամ ներսի հատվածը։ Այսպիսի գեղեցիկ փափուկ համեղ կեքս, անպայման փորձեք եւ գրեք մեկնաբանություններում ինչպես ստացվեց։ Իսկ ես շարունակեմ իմ գործերը։ Սա էլ տոլմայից վերջնական տեսքը, արդեն հանել եմ ափսեի մեջ, դրա համար այսպես արդեն քանդվել է, ամեն ինչ կա տոլմայից։ Դեռ եփում է, այսպիսի խրթխրթան համեղ, այսպես կորիչկայի մեջ է ու շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք։ Այսպես ջրոցի մեջ էլ ավելի լավ է, քան թե բուսայուղի մեջ տապակած, կբնականաբար բուսայուղը շատ այդքան էլ ոչ օգտակար է, ոչ էլ համեղ, դրա համար բուսայուղ, ընդհանրապես ոչ մի կաթիլ բուսայուղ չեմ օգտագործել, ինչպես որ տեսակ։ Սա այս կողմ, հիմա պատրաստվի։ Այստեղ նույնպես նկարել եմ եւս մի բաղադրատոմս, նույնպես կլինի ալիքում, չիզքեյք եմ պատրաստել, շատ համեղ է ստացվում, դեռ տաք է իհարկե, պետքա վրան շոկոլադ լցնեմ։ Միգուցե հասցնեմ այս վլոգում ցույց տալ կտրաստ տեսքով, չգիտեմ կհասցնեմ թե չէ։ Այստեղ էլ միսեմ եփում, համայրա եփվել է, պատրաստելու եմ ուզբեկական փլավ, բրինձով, գազարով, սխտորով, մազերս խառնվելա, վենտիլյատորի տակ էի նստել, ու այդպես փլավս էլ կպատրաստեմ, չմտածեք այդ ամբողջը պատրաստել եմ մեկ օր, այսպես հավաքել եմ ամբողջ օրերից, դրա համար այսպիսի երկար վլոգ է ստացվում, մեկ օր չի այդ ամբողջը պատրաստվել, բնականաբար երևի 2-3 օրվա վլոգ է, չգիտեմ ճիշտ ասած որ օրերին եմ նկարել արդեն, բայց այդպես այսօր էլ կպատրաստեմ ուզբեկական փլավ ու կվերջացնեմ, արդեն տան գործերը վերջացրել եմ, փլավն էլ հիմա կպատրաստեմ եւ վերջ երևի։ Մենցնած որ դու ցանկություն ունեմ դուրս գալու, խանութ պետքա գնամ, եթե գնամ միգուցե մյուս վլոգում արդեն նա նկարեմ, քանի որ այս վլոգը արդեն շատ երկար է ստացվում, չեմ սիրում այդպիսի երկար վլոգներ, ես ինքս չեմ սիրում նայել, ինձ թվում է որ ձեզ էլ որպեսի չձանձրացնեմ երկար վլոգներով, չնայած ինձ կոմենտարիային գրել, ճիշտ անունը չեմ հիշում ով էր գրել, որ կարելի է ծիրանների լվանալը չնկարել, թե ինչ չնկարել, մի խոսքով այդպիսի այդ մոտիվներով վլոգ կոմենտարիային գրել, սիրելիները ասեմ, որ հետաքրքիր չի այդ տվյալ բանը, կարող եք առաջ տալ, Փարքասո YouTube-ը ունի այդպիսի հնարավորություն, կարող եք առաջ տալ ձեր ցանկացած նախընտրած բանը նայել եւ նմանատիպ նեգատիվ կոմենտարիաներ չգրել, դա դրա մասին։ Իսկ ում էլ հետաքրքիրը, բնականաբար նայում են առանց որևիցե տրտընջալու, կա այն ինչ որ կա, սա իմ ալիքն է, ես ցույց եմ տալիս այն ինչ որ գտնում եմ ճիշտ։ Այնտեղ գեղեցիկ էսպիսի կոմպոզիցիա եմ հավաքել, ես թվում է շատ գեղեցիկ է ստացվել, գրեք տեսնեմ։ Երկու տեսակ էսպիսի վարդեր եմ վերցրել, նույն ձևի, մեկը սպիտակ, մեկը վարդագույն եւ էսպիսի կուխշին, ծաղկաման, չգիտեմ մի խոսքով ինչ, բայց շատ գեղեցիկ էսպես նուրբ փունջա ստացվել եւ շատ գեղեցիկ էսպես, ինձ թվում է, գրեք ձեր կարծիքներ, արդյոք հավանեցիք թե չէ։ Եվ ծաղկամանը եւ ծաղիկները գնել եմ ֆիքս պրայսից, գներն էլպես չեմ հիշում, ծաղիկները 140-150-ի շրջանակներում, այս ծաղկամանի մասին չեմ կարող ասել, չեմ հիշում արդեն, բայց գնել եմ ֆիքս պրայսում այս ամբողջը։ Դե ինչ, գլուխներ չցավացնեմ, այսօր եկեք ավարտեմ մեր վլոգը, հուսով եմ հավանում եք տեսահոլովակները, սպասում եմ ձեր արձագանքներին անամփեր, բոլորից շնորհակալ եմ ովքեր որ իմ կողքին են, ովքեր որ գրում են ջերմ խոսքեր, հավատացեք այդ ամբողջը փոխադարձեմ։ Դե այսօր այսքանը, հաջողություն, մի շնոր հետաքրքիր հանդիպումներ, ինձ թվում է մոտակա ուրերը կլինեն շատ հետաքրքիր ու համեղ բաղադրատոմսեր, չնայած այս վլոգում էլ էպես քիչ պակաս բաղադրատոմսեր չեմ ներկայացնել, բայց դե համենայն դպս այսպես ավելի ծավալուն բաղադրատոմսեր կլինեն։ Դե ինչ, այսօր այսքանը, հաջողություն, մի շնոր համեղ հանդիպումներ։